Մենք մեր զինվորի կողքին ենք ծրագրի շրջանակում, դրամաբաշխումները շարունակվում են։ Մայրաթորի սոցիալական բաժինը Արարատյան հայրապետական թեմի նվիրաբերած դրամական օգնությունը բաշխում է վերջին 10 տարում զոհված կամ հաշմանդամություն ունեցող զինվորների եւ այս պահին Հայաստանի Հանրապետության զինված ուժերում 2 եւ ավելի զինծառայող ունեցող ընտանիքներին։ Արտաշատի մարզի 15 ընտանիքներն այցելել էին Մրգավան գյուղի Սուրբ Հակոբ եկեղեցի, որտեղ թեմի առաջնորդ Տերնավասարտ արքեպիսկոպոս Կճոյանը պահպանի ճաղոտք ասաց, բժշկության ավետարան ընթերցեց եւ հոգեհանգստյան կարգ կատարեց։ Ես հայոց բանակում ծառայող երյակ որդիներ ունեմ, հպարտ եմ, որ մեր ազգը ունի այսպիսի քաջ տղաներ, քաջ զինվորներ, որոնք ամեն վարկյան պատրաստ են իրենց հայրենիքի համար, ու նաև գոհ եմ այս նախաձեռնությունից, որ կազմակերպել էր մեզ համար խաղաղություն աշխարհին։ Ես շատ հպարտ եմ, որ ունեմ 2 ավուզավակ, որ ծառայում են հայկական բանակում եւ պաշտպանում են հայրենիքը, եւ տա Աստված իրենց առողջություն եւ առողջություն բոլոր զինվորներին, բարի ծառայություն եւ վերադարձ հայրենիք։ Մենք մեր զինվորի կողքին ենք բարեգործական ծրագրում ընդգրկված բոլոր ընտանիքները, նախատեսված ֆինանսական աջակցությունը կստանան մինչեւ հուլիսի կեսը։ Հիշեցնենք, որ Տերնավասարտ արքեպիսկոպոս Կճոյանի նախաձեռնությամբ Արարատյան հայրապետական թեմի երիտասարդաց միությունները բարեգործական ճաշկերույթի ընթացքում հավաքել էին 50 միլիոն դրամ, որը փոխանցվել էր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական բաժնին։ Այս տարվա սկզբին կազմավորված գրասենյակը ղեկավարում է Տեր Իսահակ Վարդապետ Պողոսյանը։ Միջազգային կազմակերպություններից, անհատ բարերարներից և տարբեր հաստատություններից գրասենյակը հավաքագրում է հագուստ, կոշիկ, անգողնային, հիգիենայի և գրենական պարագաներ և բաժանում սոցիալապես անապահով բազմանդամ ընտանիքներին, ուսանողներին ու սիրիահայերին։ Դիմումները կամ նամակները քննում և օգնության չափը որոշում է սոցիալական բաժնին կից խորհուրդը։ Մայրաթորի սոցիալական բաժինը որդեգրել է սկզբունքային հիմնարար գործառույթ ամեն օր մեկ անձի կամ մեկ ընտանիքի օգնելու սկզբունքը, այսինքն ամսվա կտրվածքով նվազագույնը մենք 30 ընտանիքի օգնելու ենք, եթե ստացվի այնպես, որ միամից մենք օգնություն չկարողանանք տալ, ապա երկրորդ ամսվա ընթացքին մենք պետք է կրկնակի օգնենք։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։